Վարչապետը որևիցե մեկի հետ կամ որևիցե մի քաղաքական ուժի հետ փոխհրաձգություն չունի, դա մեկ։ Երկրորդը, ես վստահ եմ, որ այն մեջբերումը, որը որ դուք անում եք պարոն Ծառուկյանի էջում, որը որ հայտնվել է, վերաբերվում է Պետրոսյան Գևորգին, որի հետ կապված մամուլում, ինչպես նաև տարբեր տեղերում տեղեկություններ են պատտվում, որ ինքը առողջական խնդիրներ է ունեցել, մշտապես, նաև երբ որ նախարար է հանդիսացել, դա պատճառ է հանդիսացել, որ ինքը լքել է նախարարի պաշտոնը ընդամենը մի քանի ամիս լինելով սոցապ նախարար, և կարծում եմ այդ որոշումը կայացրել է նույն ինքը Գագիկ Ծառուկյանը այն ժամանակահատվածում, և հիմա կարծում եմ Գագիկ Ծառուկյանի բուրըն քաղաքական գործնեության վերելքի շրջանում նա փորձում է վերհանել նորից նման հարցեր, որպեսզի քաղաքական գործնեության իմիտացիա ձևավորվի։ Այսինքն վարչապետ ինչ էր ուղված այդ ստատուսը։ Ես չգիտեմ, ես կարծում եմ, որ նման պարագայում Գագիկ Ծառուկյանը համարձակություն կունենար ինչ-որ անուն նշել կամ այնուամենայնիվ ավելի հստակ կգրեր, ես նույնիսկ վստահ չեմ, որ այդ էջը պատկանում է Գագիկ Ծառուկյանին, որովհետև նախ բան առաջ չի, այդ հաստատված չի, պաշտոնական չի։ Կարող եք ասել, այդ նույն մտահոգությունները Նիկոլ Փաշինյանը ձեր քաղաքական թիմը չուներ, երբ որ ԲԿ-ի հետ օրինակ հուշագիր էր ստորագրում հետհեղափոխական շրջանում։ Այդ տեղեկությունները, որ պարոն Ծառուկյանի հետ կապված, որ նա դատապարտված է եղել բռնաբարության համար եկեղեցու տարածքում, ինչպես նաև կողոպուտի, հայտնվել են շատ ավելի ուշ, քան ձեր նշած իրադարձությունները, ուստի կարծում եմ հետադարձ քրական գործը եղել է ավելի վաղ, բայց դրա մասին որևիցե մեկը տեղեկություն չի ունեցել, չի հրապարակվել, ինչպես նաև դուք նույնպես դրա մասին ոչ խոսել եք, ոչ օրակարգում նման բան է եղել։ Գիտեք ինչ, եթե իմանանք, ես չեմ կարող նման հարցերին պատասխանել, կա իրողություն, հեղափոխություն ա տեղի ունեցել, իրա փուլերն են եղել, տարբեր դերակատարներ են եղել, փոքր, մեծ եւ այլը, բոլորը ունեցել են հնարավորություն մաքուր էջից սկսել եւ բոլորը ունեցել են հնարավորություն իմանալ իրենց յորղանի չափը։ Այն, որ պարոն Սիմոնյանը բավականին վառ երևակայություն ունի, որևէ մեկը կասկածի տակ չի առնում, ես կարծում եմ, որ պարոն Ծառուկյանի այսպես գրառումը, այդ գրառման մեջ ով որ պետք է որ իրեն տեսներ, իրեն գտներ այդ գրառման մեջ, վստահաբար տեսել է եւ գտել է։ Սրան ավելացնել որևէ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանին էր ուղված։ Ես ասում եմ, որ ով որ պետք է որ իրեն գտներ, իրեն տեսներ, հասկանար, որ հասցեատերը ինքն է այս հաղորդագրության, վստահաբար դա տեղի է ունեցել։ Ինչու է վստահարձականքել է ինչ-որ նման քաղաքական դիսկուրս է ընթանում, միմյանց հանդեպ այս կարգի հնչում են խոսքեր, ինչ-որտեղ վիրավորակներ, նաև անցյալ են միմյանց հիշեցնում։ Ես ընդհանրապես առիթ ունեցել եմ ասելու, որ քաղաքականության մեջ ինձ համար բացառապես քաղաքական բարեկրթությունն է առաջնահերթություն դիտարկվում, իսկ ինչ-որ դիսկուրսի մասին չեմ կարող խոսել, որովհետև ես ինքս որևէ դիսկուրս այստեղ չէի առանձնացնի։ Քաղաքական գործընթաց է գնում, մենք պատրաստվում ենք իսկապես համանդրությամբ ամրագրել այդ հանգամանքը, որ հոգեկան խնդիրներ ունեցող անձինքը բարձրաստիճան քաղաքական պաշտոններ պետք է չզբաղեցնեն։ Հիմա թե ով է այս հայտարարության մեջ տեսնում, որ ինքն է այս հաղորդագրության հասցեատերը, որ իրեն է սահողված, դա արդեն բացառապես այդ մարդկանց։ Մենք մեր փորձագետների հետ արդեն իսկ աշխատում ենք այդ ուղղությամբ, իսկ կրկնում եմ, ովքեր որ տեսնում են իրենց այս հաղորդագրության մեջ, գրառման մեջ, դա բացառապես իրենց խնդիրն է։